Որ երեք բառերի հետ եք ասոցացնում Փաշինյանին։ Փաշինյանին իրանց շրջանում լաւ խօսք կայ։ Շաշ։ Երեք տառը։ Բայց շաշի մէջ յուրահատկություններ կայ, էլի, դա մենակ գիժը չի, հոգեկան հիւանդը չի։ Դա կոչվում է անհասկանալի։ Ինքը անհասկանալի է, բայց տես, ի դժբախտություն մեզ անհասկանալի է, չենք հասկանում, բայց ի ուրախություն մեզ է մյուսներն էլ չեն հասկանում։ Փաշինյանը շատ խելացի քաղաքական գործիչ։ Որ իր երկիրը սիրում է, տենց ասեմ, կարող է հայրենասեր, այո։ Ազնիվ։ Երևի հիվանդագին է, էլի, վերաբերվում։ Ամեն ինչ ասում է, բայց ոչ մի բան չի անում։ Երեք բառերի։ Ճիշտն ասած, երեք բառերի մեջ չեմ կարա տեղավորվեմ։ Ձգտում եմ, որ ազնվորեն լինի, բայց չի հաջողվում իրա մոտ, չի ստացվում։ Ընդհանրապես չեմ ուզում անունը լսել։ Մեր ղեկավարներից ամենալավ ղեկավարը ինքն է ներկա դրությամբ։ Ես ինքս գիտությունների ակադեմիայում եմ աշխատել 36-37 տարի։ Ուղղակի չեն թողում, որ այդ մարդը աշխատի։ Նրան բնութագրելու բան չկա, բառերով չես կարա բնութագրես։ Ինչը, նրա ինչը բնութագրես։ Ինչքան վատ բան կա, հիշում է։ Ամենավատ վերջի երեք բառերը։ Կներեք։ Բառերի հետ եք ասոցացնում Փաշինյանին։ Ոնց երեք բառերի հետ։ Փաշինյանին երեք բառով բնութագրելը շատ դժվար է, չեմ կարող։ Անիմաստ մարդ էլի։ Փաշինյանին չեմ սիրում, չեմ կարում տանեմ իրա խոսալը ու իրա չգիտեմ ինչը։ Ոչնչություն է, ինչ։